Ելքչկա գեղարվեստական ֆիլմը մայիսի 14-ից 23-ը ներկայացավ Կանի միջազգային կինոշուկայում։ Ֆիլմի ստեղծագործական անձնակազմն արդեն Երևանում է եւ արդեն միանգամից 3 փառատոնների մասնակցության հրավեր ունի։ Ստացավ մի քանի հրավեր փառատոններից, A կլասի փառատոններից, դրանցից մեկն է Սալոնիկի միջազգային կինոփառատոնը, որը որ նոյեմբեր ամսին կայանա, եւ ֆիլմը այնտեղ արդեն մրցույթայինով նախնական փուլում մասնակցելու է։ Նաև Մալագայի միջազգային կինոփառատոնից հրավեր ունեցանք եւ Ռոտերդամի։ Ֆիլմի գլխավոր դերակատար եւ պրոդյուսեր Կամո Ունանյանի խոսքով նախատեսվում է մասնակցել Սալոնիկի փառատոնին, որտեղ ֆիլմը կներկայացվի մրցութային տարբերակով, իսկ մյուս երկու փառատոնների հրավերների ընդունումը դեռևս հստակ չէ, քանի որ իրենք նախընտրում են ոչ միայն ներկայացնել ֆիլմը, այլ նաեւ մրցութային տեղեր գրավել։ Ելքչկա գեղարվեստական ֆիլմի սցենարի հեղինակ Հարություն Ղուկասյանի գնահատմամբ ֆիլմի հաջողությունը ստեղծագործական ողջ թիմի միասնական աշխատանքի արդյունքն է։ Այս ֆիլմը իրանից որոշակի արժեք չներկայացնել, այդ ֆիլմի դիստրիբյուցիայով իրանք չէին զբաղվի։ Ելքչկա գեղարվեստական կինոնկարը սեպտեմբերի 20-ից սկսած կցուցադրվի նաև Ռուսաստանի 6 քաղաքներում, արդեն ռուսերեն թարգմանությամբ, որից հետո նաև Իսպանիայում, Ղազախստանում և Լիտվայում։